Այսօր ուղղակի փորձենք կարճ խոսենք այն մասին, թե ինչ եղավ և ինչ է լինելու ամենակարևորը։ Նախ ֆիքսենք, որ երեք Հայաստանի մանկական քաղցկեղի և արյան հիվանդությունների կենտրոնի ամբողջ աշխատակազմը, բժիշկները, բուժքույրերը, հոգեբանները, մանկավարժները, մայրապետերը, բոլորը ամբողջությամբ ազատման դիմում են ներկայացրել հոկտեմբերի 1-ից։ Այսինքն հոկտեմբերի 1-ից ոչ մեկ աշխատանքի դուրս չի գալու։ Եվ դեռևս պետական արձագանք չկա այս ամենին։ Այսինքն հոկտեմբերի 1-ից Հայաստանը այլևս չի ունենա մանկական քաղցկեղի և արյան հիվանդությունների մասնագետներ։ Հուսով եմ այդ լռությունը երկար չի տևի։ Անցնենք առաջ, մի քանի ուղղակի պարզաբանումների կարիք կար, որովհետև երեք ոնց որ բնորոշ է մեր ոլորտի պատասխանատու մարմնին, տարբեր, այսպես ասած, մեթոդներով փորձեցին ապատեղեկատվություն տարածել, դրա համար այս պարզաբանումները կարիքը կա։ Նախ ինչ կատարվեց և ինչի էս ամենը տեղի ունեցավ, բժիշկ Սամվել Դանելյանը, գիտենք, որ 2018 թվականին հեղափոխությունից հետո հրավիրվեց որպեսի ղեկավարի արյունաբանական կենտրոնը, մարդ, որը որ հիմնել էր Հայաստանում մանկական արյունաբանությունը, նորագույն բուժման սխեմաներ ներդրել, 94 թվականին իր ամբողջ թիմի հետ ներդրել էին այդ ամենը, ինչի արդյունքում հազարավոր երեխաներ առողջացել էին։ Եվ մարդ, որը ստիպված էր նախորդ ռեժիմի ժամանակ որոշ ժամանակով հեռանալ Հայաստանից, և հեղափոխությունից հետո համեմատած իմ համար և շատ շատերի համար ամենակարևոր ձեռքբերումներից մեկն էր և ցուցիչներից մեկն էր, որ բժիշկ Դանելյանը հետ վերադարձավ և նշանակվեց արյունաբանական կենտրոնի ղեկավար, ինչը թույլ տվեց միավորել ամբողջ ոլորտը և երկու տարվա ընթացքում ահռելի արդյունքներ գրանցել։ Եթե արդյունքների մասին ցանկություն ունենաք, կարող եք արյունաբանական կենտրոնի էջին տեսնել ընդամենը մի 3-4 րոպեանոց վիդեոռոլիկ կա, որտեղ թվային տեսքով ներկայացված է այդ ամենը։ Եվ ինչպես որ ընթացակարգում լինում է, պայմանագիրը որոշակի ժամկետով էր կնքվում, պայմանագրի ժամկետը վերջանում էր և պատկան մարմինը կամ նախարարությունը պետք է կամ երկարացներ, այդպես է կարգը, կամ լուծարում է պայմանագիրը։ Նախարարությունը առանց որևէ բան ասելու Մալբրի համակարգով ուղարկում է ծանոթություն, որ հոկտեմբերի 1-ից ձեր պայմանագիրը լուծվում է։ Իհարկե անհասկանալի է, իհարկե ավելի ճիշտ շատ լավ հասկանալի է, բայց անտրամաբանական է, և հասկանալի է նրանով, որտեղ ճանաչում ես դիմացիդ մարդկանց և գիտես իրենց մոտիվները, որոնք որևէ կերպ չեն տեղավորվում թե պետականության, թե հասարակության, բարության հետ, որևէ աղերս չունեն, այսպես ասեմ։ Եվ Երևանից սկսեցին, երկու լուրեր սկսեցին տարածվել, առաջինը նախ, չգիտեմ որ կայքով էր, բայց պարզաբանում էր ներկայացրել նախարարության խոսնակը, որ եթե փորձեմ ցիտեմ, ասել էր, լրանում է պարոն Դանելյանի աշխատանքային պայմանագրի ժամկետը, սակայն տարիքից ելնելով նա այլևս չի կարող մասնակցել մրցույթին։ Ուրեմն նախ սա, չգիտեմ, միտումնավոր է արվել թե անգիտությունից, անտեղյակությունից, բայց դրանից հարցի արժեքը չի փոխվում, և ուղղակի տեղեկացնելու համար առաջին հերթին արյունաբանական կենտրոնը փակ բաժնետիրական ընկերությունն է, և նրա վրա պողակների մասին, պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին օրենքը չի տարածվում, իսկ այդ 65 տարեկան տարիքային շեմը տարածվում է պահանջը օրենքի, որ պողակների ղեկավարների, միայն պողակների ղեկավարների համար է տարածվում, ոչ փակ բաժնետիրական ընկերությունների համար։ Սա ֆիքսենք, որպեսի մարդիկ տեղյակ լինեն և թյուրիմացությունների մեջ չընկնեն, այսինքն նման պահանջ օրենքի կողմից չկա։ Դա մեկ, երկրորդը շատ ցավալի է, որ պետական մարմինը նաև տեղյակ չի, որ եթե չեմ սխալվում 2011 թվականին համանձնական դատանը որոշում էր կայացրել հենց այս տարիքային շեմի հետ կապված, և հստակ նշված էր, որ մարդու հետ պայմանագիրը խզել հնարավոր է միայն հաշվի առնելով աշխատանքային պիտանելությունը, իսկ բնական է որևէ մեկը չեմ կարծում Հայաստանում հայտնվի, որ կարողանա Սամվել Դանելյանի աշխատանքային ունակությունների և կարևորությունը հարցականի տակ փորձի դնել։ Իմիջայլոց այդ վերջինի հետ կապված
նախարարությունը վերջին տարում անընդհատ փորձ էր անում այսպիսի իմիջ կերպել, որ դե բժիշկ Դանելյանը հայտնի բժիշկ էր, ընտիր բժիշկ է, բայց լավ մենեջեր չի։ Դրա պատասխանը ուղղակի թվերն են, որը կա արյունաբանական կենտրոնի այդ կայքում դրված, որ բոլոր ուղղություններով աճը թաքցնել հնարավոր չէ։ Մեկ, երկրորդը, գիտենք ձեր մենեջերներին էլ, որ կյանքում երկու հոգուց ավել մենեջ առաջ չկան և կդժվարանա երեք հոգու հետ միտեղ նույն ժամի պայմանավորվել։ Շատ լավ գիտենք ձեր մենեջերներին, իսկ այնքան բան, ինչքան բժիշկ Դանելյանն է արել այս երկրի համար և կարողացել կառուցել, դուք ձեր ամենապայծառ երազում չէիք կարողանա տեսնել։ Երբ պատերազմական երկրում ներդրվեցին մանկական լեյկեմիաների բուժման նորագույն սխեմաները, կարգավորվեց բաժինը, երեխաները սկսեցին բուժում ստանալ, հիմնադրվեց Գերմանիայում Հիլֆյուր Արմենիա հիմնադրամը, որի միջոցով հազարավոր երեխաներ առողջացան, հետագայում հիմնադրվեց Մուրացյան համալսարանական կլինիկան, որը շատերը գիտեն ինչ դեր է ունեցել Հայաստանում ու ռուսկաբանության ոլորտում, եւ այլն, դրա մասին չեմ ուզում շատ ծավալվեմ, էլի առիթ կլինի խոսելու։ Եվ հարցնում են, լավ, ինչի են ուզում հանեն։ Դե բնական է, շատ լավ գիտեք, որ նախ ոնց որ ասում են, ինքովին ներեն իհարկե պետ եկամուտների կոմիտեի աշխատակիցները, որևէ մեկին թիրախավորված չեմ ասում, բայց պետ աշխատակիցներ հաստատ կգտնվեն, ինչպես որ Սպիտ կենտրոնի դեպքում գտնվեց, որ ղեկավարի առողջապահական կենտրոնը, եւ որը անվերապահ հավատարմությունը կհայտնի, կխոնարհվի, եւ բնական են նախարարությանը անհրաժեշտ չեն նման մարդիկ, ովքեր ունեն անձնական կարծիք, ովքեր ունեն հեղինակություն և ովքեր ունեն իրենց տեսլականը և գլուխները կախ չեն ծափահարելու իրենց։ Եվս մեկ այլ ապատեղեկատվություն, ավելի շուտ ոչ թե ապատեղեկատվություն, այլ միտումնավոր քայլեր փորձեցին երեք անել, մեր չարաճեցություն, այսպես կարող եմ ասել։ Երեք չէ առաջոր արյունաբանական կենտրոնի նախկին տնօրենի հետ կապված քրեական գործ էր հարուցվել, ինչը տրամաբանական է, որտեղ բոլորս է գիտենք, թե նախկինում ինչեր էին կատարվել, մինչև բժիշկ Դանելյանի նշանակումը, և շատ զարմանալի էր, որ 2.5 տարի տևեց, որ այդ գործը հարուցվի և ընթացք ստանա, բայց որոշ կայքեր, և ինչքան է ցավալի է շատ այսպես ազատ իրենց հռչակած կայքեր, շատ հետաքրքիր վերնագրով էին այդ լուրը տարածում, որ արյունաբանական կենտրոնի նախկին տնօրենի վերաբերյալ քրեական գործ է հարուցվել, բայց անունը չէին նշում, որպեսի շատ պարզ հասկանալի խաղ է, որ մարդկանց ապակայում նորոշեն, մարդիկ է մտածեն, չէ, երևի Սամվել Դանիլյանի հետ կապված էր այդ գործը, չէ, հարգելիներս, որևէ կապ չի ունենա և որևէ մեկի պայծառ մտքով չի էլ կարող անցնել, որ բժիշկ Դանելյանի հետ կապված նման գործ կարող է հարուցվել, ուղղակի փոքրիկ չարաճեցություն էին արել որոշ լրատվամիջոցներ, հասկանալի ում ձեռմամբ։ Հիմա մի հարցի մասին էլ ասեմ, որ ամենա, այսպես ասած, իմ համար երեք ամենակարևոր օրերից մեկն է եղել։ Ինչի ասեմ, ինչի է այդպես եղել, որովհետև երեկ ես կլինիկայում նստած էի, բնական է, մինչև հոկտեմբերի 1-ը պետք է շարունակենք աշխատանքը, մի հոկտեմբերի 1-ից ենք բոլորս ազատման դիմումը ներկայացրել, և երբ երեխաների ծնողները, այսօր բուժվող և նախկինում բուժված երեխաների ծնողները այստեղ եկան բոլորով, ես տեղյակ չէի, չգիտեի ինչի են եկել, ինչ հավանաբար հասկանում էի, բայց չգիտեի, որ իրենք ասացին, որ եկել են հրապարակից, գնացել էին կառավարություն, իրենց բողոքն էին արտահայտել, բժշկի համար ավելի մեծ գնահատական չի կարող լինել, ցանկացած բժիշկ դա գիտի և ցանկացած բժիշկ դա շատ լավ պատկերացնում է, և շատ շնորհակալ եմ այս ամենի համար։ Իհարկե ես նորից, ինչպես որ երեկ նրանց նշեցի, նորից խնդրում եմ, որպեսի ծնողները շարունակեն իրենց երեխաներով զբաղվել և այս ամեն ինչի մեջ փորձեն զերծ մնալ, որովհետև մեր ցավոք մեր ազգի մեջ էլ կան սրիկաներ, որոնք իրենց թույլ կտան, նույնիսկ ես երեկ տեսա որոշ լուրերի տակ, լու չեմ կարող այդ դրանց մարդ ասել, սրիկաներ, որ կարող էին անուն կպցնել
բուժվող երեխաներին կամ բուժող երեխաների ծնողներին, մարդ կոչվելու իրավունք չունեն նմանները։ Իսկ ծնողներին եւ իմ շնորհակալությունը, բայց նորից խնդրում եմ այս ամենից չի ձերս մնան։ Իմիջայլոց, այս ինչպես որ նշեցի, այսօր եւս կշարունակվի այս ամենը եւ մանկական քաղցկեղի եւ այլան հիվանդությունների կենտրոնի աշխատակիցներին կմիանան նոր բժիշկներ։ Այսօր ես արդեն գիտեմ, որ մեծահասակների ուռուցքաբաններն են միանալու, կմիանան մեծահասակների արյունաբաններ էլ։ Տեսնենք, երևի պետությունը դրսից մասնագետներ կբերի այս կարևորագույն խնդիրը լուծելու համար։ Հուսով եմ պետությունը ունի այդ որոշումը, երկու շաբաթ ժամանակը բավականում բավական է, երկու շաբաթ ժամանակում թող պետությունը մտածի, թե որտեղից է բժիշկներ, բուժքույրեր, մայրապետեր, հոգեբաններ եւ մանկավարժներ գտնելու։ Եվ նաև մի երկու նկատառում եմ, կուզեմ մի երկու բանի մասին էլ խոսեմ։ Երեք տեսա, որ մի երկու տեղ գրել էին մասնավորապես օրինակի մասին, բա հեղափոխության ոգևորվածները չէիք։ Այս կոնտինգենտի մասին էլ ասեմ, այո, հեղափոխության ոգևորվածներն ենք եւ էլի շարունակում ենք, այնպես չի, որ չի կարող այստեղ այլ կարծիք լինի, որ նախքին թալանող ռեժիմի վերջը պիտի գար եւ բնական է, որ բոլոր նորմալ մարդիկ այս կարծիքին են, սակայն դա չի նշանակում, որ ներկայումս ապօրինություններ անողները պիտի անպատիժ մնան։ Հեղափոխության ամենամեծ արժեքը, առաջին օրն էլ նշել եմ, հիմա էլ կնշեմ, դա արժեքների հեղափոխությունը պիտի լինի, դա մարդկանց ուղեղներում հեղափոխությունը պիտի լինի, որ մարդիկ ազատ մտածեն, ազատ արտահայտեն իրենց կարծիքը։ Պետական պաշտոնյան ընդամենը մեր հարկերով վճարվող մեկն է, նախարար չլինի, նախարարն ինքը ուղղակի մեր հարկերով վճարվող մեկն է, ինքը ովա, որ պիտի որևէ բժիշկ վախենա կամ քաշվի կամ ինչ որ այլ միտք ունենա։ Հա, իմիջայլոս մի բան եք ուզեմ սրա մասին ասեմ, այս հոսակության ուղղակի ցենց ասեմ, գաղտնիք է, թե գաղտնիք չի, համենայն դեպս շատերին կհետաքրքրի, սրա մասին չէի խոսել, բայց այս հոսակության էլի մարդիկ էին ներկա եղել վերջին երկու տարիներին մեր հանրահայտ, ոնց որ ասում են, սրտի նախարարի ամենակարևոր ձեռքբերումը, որ ամենտեղ նշում են, նաև որոշ, այսպես իրանց հեղափոխական կոչածներ ասում են, դե կարեցավ Մինասյան արային հանի գործից։ Ուրեմն այդ խոսակցությունը բացի ինձ էլի մարդիկ են ներկա եղել, եւ երբ պարոն նախարարը իրեն բնորոշ պայծառ դեմքով ասեց, դե ես ախր ոնց կարամ հանեմ, հանողը պիտի վարչապետ լինի, ես իրան չեմ կարողանա հանեմ, այս խոսակցությունը էլի մարդիկ են ներկա եղել, նենց չի, որ բոլորս է գիտենք ձեր հերոսությունը ընդամենը, չասեմ, այնպես որ ինչով որ հպարտանում եք, իրականում դա դուք էլ չեք։ Հա, մի բան էլ ավելացնեմ ու եզրափակեմ, շատ հետագայում էլի առիթ կլինի խոսելու այս մասին։ Որոշ մարդիկ այս մեր քայլի տակ գրում էին, թե բա սաբոտաժ է, թե բա սա տերոր է, թե բա բժիշկների, բա Հիպոկրատի երթում, այսպես ասեմ, դուք դեռ սաբոտաժը չեք տեսել ինչ է։ Մտածեք, որ այո, հոկտեմբերի 1-ից այլևս Հայաստանը չի ունենա այս մասնագետներին։ Եվ դեռևս այս մասնագետներին Երևանից հեռախոսս ուղակի չէր դադարում զանգելուց, տարբեր բուժ Երևանից եւ դրանից առաջի օրվանից տարբեր բուժկենտրոններից բժիշկներ իրենց պատրաստակամությունն էին հայտնում միանալ այս ամենին, այս շարժմանը։ Եվ սա չի կանգնելու, սա դեռ սկիզբն է։ Անարդարություն, ինչքան որ համբերել է բժշկական հարություն, այլևս չի համբերելու։ Կգա ժամանակը շատ շուտով, եթե այս ամեն ինչը ճիշտ չհանգուցալուծում չստանա, որ այդ գրողները պիտի մտածեն, թե որտեղից պիտի սնխչի գտնեն, որտեղ էլ բժիշկ չի լինելու, որ իրանց բժշկի։ Իսկ մարդկանց էլ ընդհանրապես, եթե իմ ընկերներին, թե բոլոր նորմալ մարդկանց կոչ կանեմ, ընդհանրապես չարձագանքել ֆեյքերին եւ տգետներին։